Թուրքական ՆՏՎ-ին հարցազրույց էր տալիս, Էրդողանին հաջող մեղադրում են, որ ինքը թուրք չի։ Դե խոսակցություն էին տարածել, թե ծակումը վրացի է, չի բացառվում։ Էրդողանին այդ հարցը տվեցին, նա ասաց, որ ինձ մեղադրում են, թե իբր ես վրացի եմ, դեռ ավելի վատ, շատ կներեք, հայել են ասում։ Բայց մա բանավոր խոսակցության համար վերցնել, հրաժարվել, որտեղ սա առաջին դեպքն է, երբ Թուրքիան երթմնակալության արարողությանը Հայաստանի ներկայացին է հրավիրում։ Եթե Հայաստանը ներկայանար ավելի բարձր մակարդակով, ասենք նախագահի մակարդակով, իհարկե դա խիստ քննադատելի է։ Հիմա Էդվարդ Ալբանդյանը, որ այնտեղ գնում է, որևէ պարտավորեցնող հանգամանք չկա, չի գնում որևէ պայմանագիրը ստորագրելու կամ պայմանավորվածություն ձեռք բերելու։ 75 երկրների ներկայացուցիչները հետ միասին, ինչ որ արարողությանը մասնակցի, վերջում պետք է ճաշկերույթ լինի, այդ ընթացքում էլ ինքը ըստ երևույթին հնարավորություն ունենա այլ երկրների արտգործնախարարների հետ ինչ որ հանդիպումներ ունենալ, ինչ որ բաներ ճիշտ է։ Այսինքն վնասակար չի։ Էրդողանի հիմա բանավոր խոսքը վերցնել, հիմք ընդունել, դա Ինիշան Բողոքի Էրդողանի այդ հրուստաբանի այդ ելույթի Հայաստանը հրաժարվում ասելը, դա չգիտեմ, դա հավանաբար Էդվարդ Ալբանդյանը բավականին կարողությունները դեր դիվանագետ է, դա հաշվի առած կլինի։ Հա, բայց երբ Սերժ Սարգսյանը ընդրվեց, առաջին օրը կարծեմ Ֆրանսիայի նախագահն էր շնորհավորել, հաջորդ օրն էլ Աբդուլլահ Գյուլն էր շնորհավորել, այսինքն խնդիրը Գյուլը չէ, Թուրքիայի նախագահն էր շնորհավորել։ Երթմնակալության արարողության ժամանակ այդպիսի բաներ կարծեմ չեն անում։ Հետո Սերժ Սարգսյանը նախ չի հրավիրել, Սերժ Սարգսյանը այդ Էրդողանի այդ վիրավորական արտահայտությունից առաջ էր Սերժ Սարգսյանը հայտարարություն էր արել, որ ես ուզում եմ հրավիրել։ Իսկ Էդվարդ Ալբանդյանը որ գնացել, հավանաբար գրավոր հրավեր պետք է ստացած լինեն։ Այսինքն մեկը մյուսի հետ չպետք է խառնել, մեկը գրավոր երթմնակալության կոնկրետ ժամը, օրը նշված է, հրավերը, գրավոր հրավերը ստանում, մյուսը Հայաստանի նախագահը ընդամենը ցանկություն է հայտնում, որ մեծ ցեղերն 100-րդ տարելիցին ուզում է հրավիրել, դեռ չի հրավիրել։ Դեր հրավիրել դուք միարգը Թուրքիայի նախագահ ով էլ որ լինի, չի գա, որպիսի Թուրքիայի նախագահ այդպիսի միջոցառմանը մասնակցի, Թուրքիան նախ պետք է այդ շղթողականությունից հրաժարվի, երկրորդ թուրքական խորհրդարանը պետք է այդ ցեղասպանությունը ճանաչի, որից հետո նախագահի մակարդակով արդեն գրավոր, ոչ թե բանավոր, ներողություն պետք է խնդրի, քանի որ Թուրքիան դեռ մտադրություն չունի ժխտողականությունից հրաժարվելու, հետևաբար Թուրքիայի նախագահները Հայաստան ապրիլի 24-ին չեն գա։ Եվ մեր խնդիրն էլ անգերց, որ ասեմ, Թուրքիայի, թուրքերեն էլ եմ ասեմ, Թուրքիան կճանաչի, թե չէ, դա մեզ չի հետաքրքրում։ Մեզ առաջին հերթին հետաքրքրում է, որ Միացյալ Նահանգները ճանաչեն։ Դա թափ կհաղորդի, որից հետո կճանաչի Իսրայելը ըստ երևույթին, Մեծ Բրիտանիան ու մնացած այլ երկրներ։ Միացյալ Նահանգների ճանաչելը շատ կարևոր, որտեղ Միացյալ Նահանգները, քանի որ աշխարհի միակ լիարժեք գերդերությունն է, ճանաչելու դեպքում Միացյալ Նահանգները նաև ցեղասպանության հետևանքների վերացման պատասխանատվությունն էլ են ստանալու, հասկանում եք։ Օրինակ Վենեսուելայի կողմից ճանաչվելու մի բանը Միացյալ Նահանգներն է, ուրիշ բան Վենեսուելան այդպիսի պատասխանատվությունը ստանալու հիմք է չունի, բայց Միացյալ Նահանգները անպայման կստանա ցեղասպանության հետևանքների վերացման պատասխանատվությունը, դա չի ենթադրում անպայման ինչ-որ հողային լինի, հետևանքների վերացման, նայած ինչպես կվերացնել կամ ինչ ձևով կփորձեն վերացնել։ Մի բան հայերի վշտակցելու մասին էլ Էրդողանը կարծեմ ելույթում մի բան արտահայտվեց, հբանցիկ, այդ երեք
խնդիրներից զատ։ Դա չի բացառում, որ ինչ որ քայլեր կատարվեն, բայց ըստ երևույթին թուրքերը սպասում են 1915-ի 100-րդ տարելիցին, այսինքն ելնելով արդյունքներից կկողմնորոշվում։ Ինձ թվում այդպես մեծ եղերնը 100-րդ տարելիցը ինչպես կանցնի, ըստ այդ մեր կկողմնորոշվեն։ Մեկ էլ մի բան էի ուզում ասել, ես քիչ մոռացա, ենթադրենք, եթե չգնար Թուրքիայի վրա, Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություններից հրաժարվելու համար Միացյալ Նահանգները, Եվրոմիտին, ճնշում են գործադրում։ Եթե հիմա Հայաստան Էդվարդ Նալբանդյանը չգնար, դրանով Եվրոմիության և ԱՄՆ-ի ճնշում գործադրելու հնարավորությունները Թուրքիայի վրա կսահմանափակվեին, թուրքերը կասեն, որ մենք նույնիսկ երտմնակալության անմեղ արարողության են գրավելում, հայերը հրաժարվում են։ Այդ նույն Միացյալ Նահանգներն ու Եվրոմիությունը կսկսեին նաև Հայաստանի վրա էլ ճնշում գործադրել, կստացվեր, որ Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերությունները նախապայմաններ առաջադրելով մերժող Թուրքիային, Թուրքիան այնպիսի բուրըն գործընթացներ է ապրում, նախագահական ընդրություններ, այդ քրդական արձի կարգավորման գործընթաց, ընդդիմությունը անընդհատ հարձակումներ է գործում Էրդողանի ու նրա կառավարության վրա, արտաքին քաղաքականության հիմնախնդիրը Եվրոմիության հետ անդամակցության բանակցությունների զարգացումն է, դա առաջնահերթ խնդիր չի կարող լինել Թուրքիայում։ Դե ճիշտ ասած, դե գիտեք, հիմա քաղաքականության մեջ նախ առհասարակ մեզ մոտ ճիշտ չեն հասկանում, խորամանկ չեն լինում, դատող պետք է լինեն։ Դե Մալատիայի շուկայում գյուղացիներից բան կանաչի չես առնում, որ վերավաճառես, այդ խորամանկությունը այդ դեպքերում է գործում, բայց դիվանագիտության մեջ խորամանկությունը չի գործի։ Ենթադրենք, դու Միացյալ Նահանգները դեմ խորամանկես, հաջորդ օր իրենք կիմանան և դրա համար մի լավ կպատժեն, լինի Հայաստանը, լինի Թուրքիային, լինի նույնիսկ Չինաստանն էլ ի վիճակի են բացել, կամ Ֆրանսիան էլ մեզ կարող է, եթե մենք խորամանենք։ Այդ հայտարարությունը ես չեմ լսել, որտեղ ասցի ներքաղաքական վիճակը այնքան է լարված, որ հիմնականում այդ բոլոր պայքարը ավելի շուտ ներքաղաքական է, այնքան է սուր, որ նման հարցերը այդքան ընդարձակ մամուլի ասելուց չեն շոշափում։